Խաղաղություն, սիրելի քրիստոնյա, Եսայի մարգարեություն 35-րդ գլուխ, 3-րդ խոսքից մի հրաշալի խոսքեր ա Տերը այսօր քեզ համար ասում։ 4-րդ խոսքը ասում է. «Ասեցեք թուլասիրտներին»։ Այսինքն ասեք, մի լռեք, խաբար արեք, ասեք, Տերն այսպես է ասում, 3-րդ խոսքից. «Ուժովացրեք թուլացած ձեռքերը եւ դողդոջուն ծնկները զորացրեք»։ Ուժովացրեք թուլացած ձեռքերը եւ դողդոջուն ծնկները զորացրեք։ Ասեցեք թուլասիրտներին. «Ուժովացեք եւ մի վախեցեք»։ Ահա ձեր Աստվածը, Տեր Աստվածը, գալիս է վրեժը առնելու։ Աստծո հատուցումով է գալիս նա եւ նա ձեզ փրկելու է։ Փառք քեզ, Տեր ջան։ Ուժովացրեք թուլացած ձեռքերը։ Ո՞վ պետք է ուժովացնա։ Մենք ասում ենք. «Տեր մեզ ուժեցրա, Տեր մեզ զորացրա»։ Տերն էլ ասում է. «Դուք ուժովացրեք ձեր թուլացած ձեռքերը եւ դողդոջուն ծունկները զորացրեք»։ Այո, զորությունը Տիրոջից է գալիս, ուժը Տիրոջից է գալիս։ Ասեք թուլասիրտին. «Թուլասիրտ, զորացիր, մի վախեցիր»։ Տերը ձեզ չի տվել երկչոտության, վախի ոգին, այլ սիրո, այլ զորության, այլ զգաստության հոգին։ Զորացեք, ուժովացեք, մի վախեցեք, ահա ձեր Տեր Աստվածը գալիս է վրեժը առնելու եւ Աստծո հատուցումով է գալիս նա եւ նա է ձեզ փրկելու։ Փառք քեզ, Տեր։ Տեր այսօր խոսքերն ուզում ա քո համար, որ դու ուժովանաս, որ դու զորանաս, որ դու արիանաս, որ դու քաջանաս, որ քո թուլացած ձեռքների վրա զորություն կա, ուժ կա, դու լցվես Աստծո զորությունով, դու մկրտվես ու օծվես Աստծո Սուրբ Հոգու կրակով ու զորությունով, որ քեզանից հեռանա ամեն վախը, ամեն ցավը, ամեն թուլությունը, ամեն տկարությունը, ամեն հիասթափությունը, հուսահատությունը, ամեն լքվածությունը, ամեն մերժվածությունը հեռանա քեզանից Հիսուսի անունով։ Դու խոսքը կարդաս, խոսքով լցվես, ինչպես ասավ Հեսուին, օր ու գիշեր կարդաս, միտք անես, այն ժամանակ կզորանաս, իմաստուն կլինես, ճանապարհներդ բոլորը հաջողակ կլինին։ Նրանից, օրենքից, խոսքից չհեռանաս աջ կամ ձախ, նրա վրա մտածես, նրա վրա խորես, լցվես խոսքով, լցվես հոգով, զորանաս, հավատքդ ավելապնդվի, հավատք, սեր ունենաս Տիրոջ հանդեպ, փառավորվի Տերը քո կյանքի մեջ, զորացիր, արիացիր, քաջացիր, խիզախ եղիր, ուժովացիր։ Ասավ, քո կյանքի օրերում ոչ մի մարդ չկարողանա քեզ դեմ կանգնել, ինչպես Մովսեսի հետ եմ եղել, այնպես էլ քո հետ կլինեմ։ Միայն պատվիրում եմ քեզ, զորացիր եւ քաջ եղիր, եւ քաջ, շատ քաջ եղիր։ Ահա քեզ պատվիրում եմ, զորացիր, թող ուժովանան թուլացած ձեռքերը եւ դողդոջուն ծնկները զորանան, եւ թուլասիրտը թող էլ չվախենա, այլ արիանա, քաջանա, զորանա, համարձակություն, խիզախություն գա քո վրա։ Փառք։